Ողջույն, Կենտրոն հեռուստաընկերության եթերում Մետկոնսիլիում առողջապահական քաղաքականության հաղորդումն է։ Այսօր խոսելու ենք տուբերկուլյոզից եւ այդ կապակցությամբ մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության թոքաբանության ազգային կենտրոնի տնօրեն եւ կրսկային վիրաբույժ Արտակ Մանուկյանին։ Բարով եկել, պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ հրավերքի համար, պարոն Անեսյան։ Պարոն Մանուկյան, բնականաբար տուբերկուլոզի մասով հարցերը բավականին շատ են։ Մենք փորձել ենք որոշակի խմբավորել, որպեսզի նաև մեր հեռուստադիտողը եւ բուժաշխատողները կենտրոնի զարգացման վերաբերյալ որոշակի տպավորություն ունենան, բայց առաջի հարցս այսպեսին է. Ինչ վիճակագրություն ունենք այս պահին տուբերկուլոզի մասով եւ տեսակետ կա, որ կենտրոնը, որը ղեկավարում եք դուք, եւ մեր առողջապահական քաղաքականությունը միտված է եղել այնպես, որ տարիների ընթացքում մենք նպաստել ենք, որ հիվանդությունը գնա դեպի վերացման։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Վանեսյան։ Պետք է նշեմ, որ տուբերկուլոզային հիվանդության վիճակագրությունը վերջին տարիներին շատ մխիթարող է եւ 2020-2021 թվականներին մենք ունեցել ենք տուբերկուլոզային հիվանդության կայուն նվազեցում վերջին տարվա ընթացքում մոտ 33%-ով։ Սա խոսում է այն մասին, որ մեր հակատուբերկուլոզային ծառայությունը աշխատում է բավականին բարձր մակարդակի վրա, եւ մեզ մոտ բարձր թվերի է հասնում վաղ հայտնաբերելությունը, ինչով պայմանավորված մեր մոտ լավ արդյունքներ հասնում եւ բուժումը, եւ հետագա մարդկանց ավելի շուտ վերադառնալու նորմալ կենսակերպ։ Պարոն Մանուկյան, նայեք, տրամաբանությամբ, որ հիվանդությունը գնում է նվազման, այս և հիվանդացությունն է գնում նվազման, այս պարագայում նաև որոշակի փոփոխություններ տեղի ունեցան, մարզերում կային հակատուբերկուլոզային դիսպանսերներ, այդ դիսպանսերներն իրենց գործունեությունը կարծես թե դադարեցրել են, բայց մենք մարզերում բնականաբար ունենք, չէ, քաղաքացիներ, ովքեր դեռ տարապում են այդ հիվանդությամբ։ Հիմա նրանց նկատմամբ բժշկական օգնությունն ու սպասարկումը ովքեր են իրականացնում, դուք թե այլ կառույցներ։ Պարոն Վանեսյան, թույլ տվեք մի փոքր պատմական ակնարկ կատարեմ ընդհանուր առմամբ տուբերկուլոզային հիվանդության հայտնաբերման եւ բուժման պատմագրության հետ կապված, որովհետեւ առաջևում մարտի 24-ն է տուբերկուլոզի դեմ պայքարի միջազգային օրն է նշվում։ 1882 թվականին Ռոբերտ Կոխը հայտարարեց մարտի 24-ին, որ հայտնաբերել է տուբերկուլոզային հարուցիչ բակտերիան։ Եվ հայտնաբերելուց հետո սկսվեց մի դարաշրջան, որտեղ որ սկսեցին պարբերաբար վերերթներ եւ վայրեջներ տուբերկուլոզային հիվանդության եւ հայտնաբերման եւ բուժման եւ հետագա պրոֆիլակտիկայի հարցերում։ Հայաստանի Հանրապետությունում տուբերկուլոզային հիվանդության բարձր թվեր նկատվել են դեռևս նախորդ դարի 60-ական թվականներին, եւ ինչին ուղղված Հայաստանի Հանրապետության մինիստրների խորհրդի որոշմամբ 1960-ական թվականների երկրորդ կեսին, մասնարարապես 67 թվականին Հայաստանի Հանրապետությունում բացվեց հակատուբերկուլոզային հիվանդանոց Աբովյան քաղաքում։ Աբովյան քաղաքում հակատուբերկուլոզային հիվանդանոց բացվելուց հետո ամբողջ Հանրապետության բոլոր շրջաններում այն ժամանակ դեռևս կան դիսպանսեր, ծառայություններ եւ ստացիոնար մարշակներ։ Տարիներ շարունակ կազմակերպված տեկնաժան աշխատանքի շնորհիվ տուբերկուլոզային հիվանդությունը սկսեց անկում ապրել, եւ միայն Խորհրդային Միության վերջին տարիներին քանդման հետ մեկտեղ մեր հանրապետությունում, գիտենք, երկրաշարժ, պատերազմ, շրջափակում նկատվեց տուբերկուլոզային հիվանդության բարձրացում, տուբերկուլոզային հիվանդության ցուցանիշների բարձրացում։ 1995 թվականին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ներդրեց Հայաստանի Հանրապետությունում տուբերկուլոզի ազգային ծրագիր, որը միտված էր հիվանդության հայտնաբերմանը, բուժմանը, կանխարգելմանը եւ հետագա սանատոր կուրորտային բուժմանը։ Սկսած 1995 թվականից մեր մոտ ի շնորհիվ ներդրված բուժման սխեմաները նկատվեց տուբերկուլոզային հիվանդության թվերի աստիճանաբար կայունացում, այդ պարագայում փակվեցին արդեն այդ հիվանդանոցները, որից հետո գնացինք արդեն դեպի լավացման, եւ 2014 թվականին, երբ որ մեր տուբերկուլոզային հիվանդանոցը միացավ տուբերկուլոզային ազգային ծրագրին, դարձավ տուբերկուլոզ դեմ պայքարի ազգային կենտրոն, մենք ունենք արդեն հստակ պատկերացում, որ տուբերկուլոզային հիվանդությունը Հայաստանի Հանրապետությունում անկում է ապրում։ Այս թվերով պայմանավորված աստիճանաբար կառավարության կողմից որդեգրվեց մի քաղաքականություն, որ մարզերում ստացիոնար հիվանդանոցները, ստացիոնար մահճակալները կապված հիվանդների քանակի
անկման եւ գրեթե կրճատման հետ փակվեցին եւ ծառայությունը միավորվեց մեկ կենտրոնում, տուբերկուլոզի ազգային կենտրոնում, որը դարձավ 2014 թվականին, ինչպես նշեցի, մարզային կառույցներում մնացին միայն տուբերկուլոզային կաբինետներ։ Այսինքն հիվանդանոցային օգնությունը կենտրոնացված իրականացվում է մի վայրում, բայց արտահիվանդանոցային կերպով մարզերում պոլիկլինիկաների կազմում կա սպասարկման առողջապահության պահպանման առողջային օղակների կազմում ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով գործում են թվով 56 տուբերկուլոզային կաբինետներ, որտեղ որ իրականացվում է տուբերկուլոզային հիվանդների հսկողությունը, այսինքն վաղ հայտնաբերումը, ախտորոշումը, եթե ախտորոշվեց եւ ստացիոնար բուժման կարիք ունի հիվանդ ուղարկվում արդեն Հոգաբանության ազգային կենտրոն, որտեղ որ իրականացվում է ստացիոնար բուժումը, եւ բուժումից հետո, երբ որ հիվանդը վերադառնում է արդեն իր բնակության վայր ըստ տեղամասի, իրականացվում է հետագայում հիվանդի հսկողությունը եւ բուժումը։ Պարոն Մանուկյան, խոսեցինք ախտորոշումից, բնականաբար մեր մասնագիտության մեջ ցանկացած նեղ մասնագիտացման դեպքում հիվանդանոցից խուսափելու լավագույն տարբերակը դա ավելի վաղ ախտորոշումն է։ Հիմա այս պարագայում թոքաբանության կենտրոնը ունի գործիքներ խթանելու, որպեսզի ավելի վաղ ախտորոշվեն, թե կամ առողջապահության նախարարությունը ինչ որ մեխանիզմներ կիրառում է, որպեսզի ավելի արագ կերպով իրականացվեն այդ process-ները, հատկապես ուզում եմ նաև խոսենք փակ հաստատությունների մասին, որտեղ ավելի հակվածությունը բարձր է վարակվելու տուբերկուլյոզով։ Պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հստակ հսկողության ներքո թոքաբանության ազգային կենտրոնը բարձր մակարդակով կատարում է իր վերադրված պարտականությունները։ Մենք տիրապետում ենք այն ամբողջ գործիքակազմին, որը միտված է տուբերկուլոզի վաղ հայտնաբերմանը։ Սա նաև նպաստում է մեր գործընկեր կազմակերպությունների կողմից մեզ տրամադրվող դրամական միջոցները, դրամաշնորհները եւ այն գործիքները, որոնք միջազգային գործընկերների Global Fund-ի, ես պետք է նշեմ նաև USAID-ի, բժշկ ժամանակին եղել են նաև Բժիշկներ առանց սահմանի, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, որը տրամադրում է նաև խորհրդատվական օգնություն եւ մշակված չափորոշիչի սահմաններում հստակ իրականացվում է տուբերկուլոզի վաղ հայտնաբերմանը միտված գործողություններ։ Թոքաբանության ազգային կենտրոնը ներկայումս որդեգրել է քաղաքականություն համապատասխան առողջապահության համաշխարհային կազմակերպության պահանջների, այսինքն ակտիվ հայտնաբերում։ Մենք գնում ենք դեպի ձեր կողմից նշված փակ հաստատություններ, փակաստությունները ասելով ունենք առողջապահության թիրախային խմբեր, դրանք առողջապահական թիրախային խմբերն են, սոցիալական թիրախային խմբերն են, եւ այս խմբերում չընդգրկված քաղաքացիներն են, որոնք են առողջապահական թիրախային խմբերը։ Այն միավոր հիվանդները, հիվանդներ, որոնք ունեն ցածր իմունիտետ կամ ստանում են իմունոճնշիչ բուժում տարբեր փոխպատվաստումային վիրահատություններից հետո եւ տարբեր հիվանդություններից հետո, հիվանդներ, որոնք ունեն կախվածություններ, այս առողջապահական խմբերն են, սոցիալական խմբերը, դրանք ընդգրկում են ժամանակավոր աշխատանքային միգրանտները եւ ոչ աշխատանքային միգրանտները։ Այսինքն մեր այն քաղաքացիները, ովքեր գնում են օրինակ Ռուսաստանի Դաշնությունում աշխատելու եւ հետո հետ են գալի հայրենիք։ Հետ են գալիս հայրենիք եւ այս խմբերում չընդգրկված մարդիկ, որոնք որ պահվում են ժամանակավոր քրեակատարական հիմնարկներում։ Այս շրջանակներում մենք 2022 թվականի փետրվար ամսին ընկեցինք հուշագիր արտարադարձության նախարարության քրեակատարական հիմնարկների բուժ ծառայության պահակի հետ եւ կնքված հուշագրի շրջանակներում իրականացնելու ենք ակտիվ հայտնաբերում քրեակատարական հիմնարկներում պահվող ազգաբնակչության շրջանակում։ Իսկ առկայության դեպքում իրենք շարունակելու են մնալ քրեակատարողական հիմնարկում, թե հատուկ տեղեր կան օրինակ հոգեբուժական ծառայությունների պես գալ հիվանդանոց, հիվանդանոցում բուժ օգնություն ստանալ, ոնց է կանոնակարգվում այդ գործընթացը։ Դա կանոնակարգված է օրենքով։ Հիվանդի մոտ եթե կա ակտիվ տուբերկուլոզային process, նա տեղափոխվում է դատապարտյալների հիվանդանոց, քրեակատարողական կենտրոն, որտեղ ստանում է տուբերկուլոզային բուժում։ Այնտեղ բաժանմունքում ստանում են իրենց տուբերկուլոզային բաժանմունքը, որտեղ ստանում է տուբերկուլոզային բուժում։ Այն հիվանդները, որոնք ունեն դիֆերենցիալ դիաղտորոշման խնդիր, այն հիվանդները, որոնց մոտ զարգացել է բարդություն բուժման ֆոնի վրա, արնահոսություն, մեծ բարդությունները, տեղափոխվում են թոքաբանության ազգային կենտրոն եւ շարունակում են իրենց բուժումը, վիճակ կայանալուց հետո տեղափոխվում է արտարադարձության նախարարության ենթակայության տակ գտնվող դատապարտյալների հիվանդանոց
շարունակվում իրենց բուժումը ստանալ։ Հա, հետո եթե առողջանում է իր իր ողջ այդ կալանքը կրելու ընթացքում, արդեն նոր հետագնում առողջացած կալանավար։ Հիվ նման հիվանդների հետագա կալանքի կրումը կանոնակարգվում է օրենքով Հայաստանի Հանրապետության քրեական որոնց գրքի համապատասխան եւ նրանք կարող են դիմել իրենց ազատազրկման վայրից կամ ազատվելու եթե հիվանդության ծանրության աշճանը համապատասխանում է սահմանված հիվանդության ծանրության աշճանից նաեւ կալանքի ժամկետի նկատմամբ մոտեցումներ ցուցաբերում այո դա արդեն դատական կարգով է որոշվում եւ մեծ խումբ ունենք սոցիալական սոցապնախարության ենթակայության տակ գտնվող հիմնարկությունները այսինքն ծերանոցները տուն ինտերնատները մանկատանները որոնց պլանավորված 2022 թվականի ընթացքում իրականացնել տեղում սկրինինգ, այսինքն ֆլյուորոգրաֆիա, տուբերկուլինային պրոբաներ, խորհրդային ազոտություն։ Դուք շատ խոցելի, կարևոր խոցելի խմբի մասին էիք խոսում, որովհետև նրանք իրենց կյանքի մայրամուտն են ընդ անցկացնում եւ շատ կարևոր է որ թե պետությունը, թե բոլոր այլ նաեւ նեղ մասնագիտական ծառայությունները եւ այդ թվում հակատուբերկուլոզային քաղաքականությունը միտված լինեն նրանց առողջության պահպանմանը։ Պարոն Մանուկյան, վերջին տարիներին տուբերկուլոզ անունը սկսել են քիչ օգտագործել։ Կենտրոնը դարձել է թոքաբանության ազգային կենտրոն։ Նաև մասնագիտական հանրույթում քննարկումներ են երբեմն լինում եւ փորձում են ձեզ կապել ձեր մասնագիտության հետ այդ կենտրոնի հետ, ասում են դե որ Մանուկյան արտակը կրծքային վիրաբույժ է, ապա ինքը փորձելու է տուբերկուլոզային կենտրոնը տեղափոխել դեպի թոքային վիրաբուժություն, դեպի կրծքային վիրաբուժություն։ Բնականաբար գիտենք դեպքեր, շատ դեպքերը շատ են, երբ տուբերկուլոզի արդյունքում նաև որոշակի մասնահատումներ են իրականացվում թոքերի կամ որոշակի այլ վիրահատություններ են արվում։ Որն է ապագան, եթե այսպես կարճ խոսենք, որն է թոքաբանության ազգային կենտրոնի ապագան, ինչ եք դուք նախատեսում ձեր թիմի հետ իրականացնել այնտեղ։ Շատ նոր բարձր եք առաջադրում, պարոն Վանեսյան։ Պետք է նշեմ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ամբողջ եվրոպական տարածաշրջանի համար սահմանել է պայմանական մի ժամկետ 2030 թվականը, որ տուբերկուլոզային հիվանդությունը պետք է գնա էլիմինացիայի։ Այսինքն պետք է չունենանք տուբերկուլոզային հիվանդություն։ Եվ 2020-2025 թվականների համար Հայաստանի Հանրապետությունը ունի տուբերկուլոզի ազգային ռազմավարական ծրագիր, որի շրջանակներում իրականացնում են շարք միջոցառումներ, որպեսզի հասնենք սահմանված նշաձողին, այսինքն տուբերկուլոզային հիվանդության թվերի անկման եւ ինչու՞ չհասնենք էլիմինացիայի։ Այս շրջանակներում 2019 թվականի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ տոպակաբանության տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոնը վերանվանվեց եւ կոչվեց տոպակաբանության ազգային կենտրոն։ Սա նաև մի քիչ ավելի բարեհուճ է, բարեհուճ է մեր ազգաբնակության համար, որովհետև այն մարդիկ, ովքեր որ ստանում են բուժում հակատուբերկուլոզային, մեզ մոտ մեր տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոնում կամ տուբերկուլոզի ազգային կենտրոնում իրանց վրա կրում են, ինչպես կասել, խարան, խարան մարդիկ եւ տրանսպորտում հոգեբուժարանների նման, երբ որ ասում են հոգեբուժարան կամ նարկոլոգիա, հա։ Նույնիսկ մեր աշխատակիցները, որոնք որ տրանսպորտով գալիս են գործի, երբ որ ասում են տուբերկուլոզային հիվանդանոցի մոտ պետք է իջնեմ, տրանսպորտում իրաց մոտ այդ դիսկոմֆորտը կար եւ երբ որ փոխվեց անվանումը թոկաբանության ազգային կենտրոնը, նաեւ այս հոգեհուզական կողմից մենք սկսեցինք խուսափել եւ այդ մարդիկ ավելի պատրաստակամությամբ են գալիս մեր կենտրոն բուժվելու եւ մեր աշխատակիցները, բայց այստեղ կա մի քիչ ավելի տնտեսական կողմ։ Բնական է, երբ որ մենք հասնենք այն ցուցանիշներին, ինչ որ առողջապահական համաշխարհային կազմակերպությունը պահանջում է եւ ակնկալում է, մենք կունենանք ֆինանսական խնդիր տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոնը կամ թոկաբանության ազգային կենտրոնը որպես այդպեսին պահելու եւ աստիճանաբար պետք է անցում կատարենք թոկաբանության ազգային կենտրոն ասացի լայն, այսինքն նոր վիրաբուժական բաժանմունքներ են ելնելու այնտեղ, նոր վիրահատություններ են արվելու։ 2021 թվականին մենք առաջի անգամ բացեցինք բաժանմունք թոկաբանության, որը զբաղվելու է ոչ տուբերկուլոզային հիվանդություն, հիվանդների թոկաբանության թոկաբանական խնդիրներով, ամբողջ թոկաբանության սպեկտրը մենք մեր թոկաբանության բաժանմունքում այսօր իրականացնում ենք բուժում, ցանկացած պրոֆիլով թոկաբանության հիվանդների բուժում ենք իրականացնում եւ նպատակ ունենք հետագայում զարգացնել այս թոկաբանության բաժանմունքը, թոքային վիրաբուժություն եւ բոլոր թոքային պաթոլոգիաներով հիվանդները պետք է բուժում ստանան թոկաբանության ազգային կենտրոնում
մեր նպատակն է հասնել այս նշաձողին։ Զուգահեռ տուբերկուլոզով հիվանդացության թվերի ամփոփմանը։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ տուբերկուլոզով հիվանդ անձանց թվի նվազեցմանը զուգընթաց, բնականաբար ակնկալվում է, որ նաև ֆինանսավորման որոշակի նվազեցում կգնա։ Ես և նաև մեր հեռուստադիտողները, որպեսզի իմանան, հետաքրքիր է, ինչ միջոցների հաշվին է հիվանդանոցի բյուջեն ձևավորվում, արդյոք պետական աջակցություն առկա է, թե ոչ, և եթե առկա է, ապա ինչ աստիճանի, և առհասարակ ոնց է պլանավորվում իրականացնել նաև այդ նվազեցումը, որովհետև այդտեղ աշխատում են մարդիկ, բնականաբար կունենան խնդիրներ, եթե ֆինանսական հոսքերը պակասի աշխատավարձի, իրենց սոցիալական և կենցաղային խնդիրները լուծելու, և այդ դեպքում սովորաբար տնօրենին են մեղադրում, համարում եք մեղավորը լինելու եք դուք։ Հաշվի առնելով ձեր առողջապահության կազմակերպիչ լինելը, սպասում եմ հարցին, պարոն Վանեսյան, և պետք է ասեմ, որ պետական ֆինանսավորման հնարավոր պակասելու դեպքում մենք կկոմպենսացնենք մեր ֆինանսական բացը մեր վճարովի ծառայությունների հաշվին։ Այս պահին, պարոն Մանուկյան, ոնց հասկացա, նաև այդ վճարովի ծառայությունների մեկնարկը նաև տրված է, և հենց թոքային նոր բաժանմունքների բացմամբ։ Վճարովի ծառայությունների մեկնարկը տրված է արդեն մոտ մի քանի տարի, 2021 թվականին մենք ունեցանք նոր բաժանմունքի բացում, թոքաբանության բաժանմունք, որտեղ իրականացնում ենք և պետպատվերով և վճարովի մունքներով բուժօգնություն, և հարակից ծառայությունները փորձում ենք զարգացնել, որը կապահովի նաև լրացուցիչ ֆինանսական մուտքեր մեր կենտրոնին։ Պարոն Մարոկյան, մենք նաև մեր խոսքի ընթացքում խոսեցինք կադրերից, ես վերջին մի քանի հաղորդման ընթացքում շուրընկալել եմ այստեղ թե կախվածությունների ազգային կենտրոնի տնօրենին, թե հոգեկան առողջության կենտրոններից մեկի տնօրենին, և մի հարց կա, որ և իրենց եմ տվել և ձեզ եմ տալու կադրերին վերաբերվող, արդյոք այսօր ֆթիզիատրի մասնագիտությունը մրցունակ մասնագիտությունը համարվում, և արդյոք բժշկական համալսարանը ավարտող մեր արդեն գործընկերները ցանկություն ունեն, մոտիվացված են գնալ կլինիկական արդինատուրա և գալ աշխատելու։ Ֆթիզիատր, թոքաբան մասնագիտությունը շատ պահանջված է, ինչ ապացուցեց մեր վերջին կորոնավիրուսի համավարակը, և բոլոր կորոնավիրուսային կլինիկաներում գրեթե բոլոր աշխատում են նաև մեր թոքաբանները։ Ֆթիզիատր մասնագիտությունը պետք է ասեմ, որ այո մրցունակ է, նաև համեմատաբար մյուս մասնագիտությունների հետ մեր մոտ կլինիկական արդինատուրան տևում են ընդամենը 1 տարի, որից հետո մասնագետը կարող է արդեն աշխատել, և զուգահեռ թոքաբան ֆթիզիատր մասնագետը շատ ավելի որակավորված մասնագետ է համարվում և մեր մոտ և արտերկրում, քան միայն ֆթիզիատր կամ միայն թոքաբանը։ Մեր կենտրոնում ապահովում ենք այս մասնագիտությունների համահում զարգացումը։ Կենտրոնում, ահա, ոնց հասկացա, տեղակայված նաև այդ կլինիկական օրդինատուրայի ամբիոնը։ Կենտրոնում տեղակայված է Երևանի պետական բժշկական համալսարանի ֆթիզիատրիայի ամբիոնը, և իրականացում է շարունակական բժշկական զարգացման գործընթաց, միջին կրտսեր բուժանձնակազմի համար մեր պրոֆեսորը դասախոսական անձնակազմի կողմից։ Շատ բարի, պարոն Մանուկյան, մենք խոսեցինք հիմա կադրերից, բայց նաև պիտի գամ աշխատավարձերին կադրերի, որտեվ կադրերի համար շատ դեպքերում նաև մոտիվացիոն գործոնը հենց այդ աշխատավարձերն են։ Վերջին տարիների ընթացքում ֆթիզիատրների աշխատավարձի մասով բարձրացում ունեցել ենք, թե ոչ, կամ առաջիկա ձեր կողմից, ձեր ու ձեր թիմի կողմից իրականացվող բարեփոխումների ընթացքում ակնկալվում է ունենալ նաև կադրերին միտված քաղաքականություն, աշխատավարձի բարձրացման, այդ թվում արտերկրյա վերապատրաստումների մասնակցության, այ այս մասով կխնդրեի նաև ձեր տեսակետն ասեք։ Ցավոք պետք է նշեմ, որ մեր կենտրոնում ավագ բուժանձնակազմի աշխատավարձը սահմանված մեր առողջապահության նախարարության կողմից գտնվում է ոչ բարձրերի շարքում։ Մենք ունենք բժիշկների, բուժքույրերի և կրտսեր բուժանձնակազմի համատաբար ավելի ցածր աշխատավարձ, քան մյուս բուժկենտրոններումը, ինչը մենք փորձում ենք կոմպենսացնել մեր վճարովի ծառայությունների ներդրմամբ, և համապատասխան մուտքերը մեզ թույլ է տալիս բարձրացնել մեր միջին կրտսեր բուժանձնակազմի աշխատավարձը, իսկ ավագ բուժաշխատողների աշխատավարձը բարձրանում է հաշիվ նրանց բոնուսների, որոնք որ ստանում են յուրաքանչյուր բուժված հիվանդից։ Եվ մեծ նշանակություն ունեն
մեր գործընկերները, որոնք որ տրամադրում են մեզ ֆինանսական միջոցներ ուղված նրանց մասնագիտական զարգացման վերապատրաստմանը, մենք ունենք պլանավորված միջազգային վերապատրաստումներ, ներհանրապետական վերապատրաստումներ, ինչը կնպաստի նաև մեր կենտրոն լրացուցիչ հիվանդների ոսկե ապահովմանը, ինչն էլ իրենին կբերի ֆինանսական մուտքեր եւ համապատասխանաբար աշխատավարձի բարձրացում։ Խոսեցինք, ավելի ճիշտ դուք ասեցիք մարտի 24-ին տուբերկուլոզի միջազգային օրվան նվիրված նաև միջոցառումների շարքից, կարելի է ակնկալել, որ այդ օրը նաև որոշակի կրթական բնույթի շարունակական մասնագիտական զարգացման ծրագրեր կլինեն եւ մեր շատ բուժաշխատողներ, չլինելով օրինակ ֆիզիատր կամ թոքաբան, կունենան հնարավորություն մասնակցելու, ստանալու այդ հավելյալ ունակությունները։ Իհարկե պլանավորված է համաժողով մարտի 24-ին, որտեղ վեր կհանվեն տուբերկուլոզի դեմ պայքարի արդի խնդիրները, նրանց լուծման ուղիները եւ տեղի կունենան կարդան լեկցիաներ մեր պրոֆեսոր դասախոսական անձնակազմը, եւ շատ ուսուցողական հրավիրելու ենք մարզերից, տուբերկուլոզային կաբինետներից մեր բժիշկների մարզային, ինչը կունենա նաև շատ մեծ ազդեցություն փորձ փոխանակման առումով, նրանց կրթական գիտելիքների բարձրացման առումով, ինչ որ շարունակական բնույթ է կրում մեզ մոտ։ Իսկ արդեն որոշված է որտեղ է իրականացվելու, կարող ենք արդեն օգտվելով առթից մեր բուժաշխատողներին տեղեկացնել դրա մասին, որովհետև ձեր հաղորդման ցուցադրումից կարճ ժամանակ հետո արդեն կարծում եմ լինելու ամիջոցառումը։ Ֆորմատը որոշված պարոն Վանեսյան, բայց հստակ տեղը դալիճի հետ կապված դերևս մենք չենք կողմնորոշվել։ Այսինքն հետևեն Facebook-յան էջին կամ հետևեն ձեր պաշտոնական կայքին։ Մենք տեղեկացնենք, մենք հրապարակենք։ Շատ լավ։ Եվ պետք է նշեմ, որ տուբերկուլոզի դեմ պայքարի միջազգային օրվան ընթացքում մենք պլանավորել ենք այցելություններ մեր մարզեր, որտեղ որ իրականացվի հետազոտություն մեր թիրախային խմբերի եւ ոչ միայն թիրախային խմբերի ազգաբնակչության, պլանավորում ենք այցելել Սյունիքի մարզ, Արցախ, ինչը կրելու է շարունակական բնույթ, ամբողջ 2022 թվականի ընթացքում տարբեր մարզեր մենք այցելելու ենք եւ ընդառաջ գնանք դեպի մեր ազգաբնակչությունը։ Պան Մանուկյան, այնուամենայնիվ նշեցինք, որ իջելա թվերը, այս պահին նաեւ մեր հեռուստադիտողի համար կարող ենք հստակ թվեր ասել, օրինակ 2021 թվականին տուբերկուլոզով հիվանդացած կամ հայտնաբերված կամ հաստատված տուբերկուլոզի դեպքերը եւ մահացության դեպքերը։ Պատասխանելով ձեր հարցին, պետք է նշեմ, որ 2021 թվականի ընթացքում ունեցել ենք 426 ակտիվ նոր հայտնաբերված դեպք եւ մահացությունը շատ ցածր թիվ է եղել, 18 մահացություն, որը կազմում է 0.6%։ Եվ վերջին հարցը, պարոն Մանուկյան, որը սովորաբար նաև տալիս ենք մեր բոլոր գործընկերներին ու գրեթե բոլորին ենք տվել, այ եթե դուք հնարավորություն ունենայիք այս պահին առողջապահության ոլորտում օրինակ որոշում կայացնելու, ձեզ այդպիսի մի հնարավորություն տրված լինի թոքաբանության ոլորտում կամ եթե չեք ուզում թոքաբանությունից դուրս այլ ոլորտում, ինչ բարեփոխում կանեիք, ինչը միտված կլներ պացիենտի կյանքի լավացմանը, բժշկական որակի բարձրացմանը եւ այլն, կամ միգուցե մի այլ բան որ էս պայն։ Այդ բոլոր բարեփոխումները կամ փոփոխությունները կախված են ֆինանսական հնարավորությունների հետ, եւ ես կուզենայի, որ մեր Հայաստանի Հանրապետության բյուջեից առողջապահության նախարարության հատկացող գումարների տոկոսային առումով ավելի բարձր լիներ։ Շատ բարի։ Պարոն Մանուկյան, շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերության եթերում Մետ Կոնսիլիում առողջապահական քաղաքականության հաղորդումներ, առողջ երեք։